Արարիչ բովանդակ գոյությանց, դատավոր երկնից, զորավոր էություն, ըստ հուն թագավոր ժամանակած, իրաց, լուսո, խավարի, ծովուց, կենսականած, համայնից, ձայն ողանջած, ջեմարան մտած, Հիսուս Նազովրեցի, շնոր ոգեշունչ, չարյած պատաղիչ, ճանագիր ռաբի, սրբոց բկայարան, Տեր մեր ցանկալի եւ փառք Քրիստոսի։ Գյադու պարապում են գերը ծրծեր։ Մեն ավելն է մատի որ հեծն իմ թրն իմ պրտնամ ծրն է դա չել չէ կաղարդան ավել։ Ինչ ժողով ուր տիկտուկ, վայ մամակ։ Այդիկս մշու տաշտի ծեղի, մշու տաշտի բաղլվը գյուղի բնագի ծեղի։ Սովորել է Սուրբ Կարապետի վանքում, դբիր եղել է Մարկարեի կոչում է, ստացի եղել է դբիր։ Պատերազմի ժամանակ ցեղասպանության, եղերնի ժամանակ, նա վերցրել է իրազենք, պայքարել է հայրենիքի համար, փրկելով Սուրբ Կարապետու վանքի գանձերը։ Նա իր քրոջ որդին, Վարդան, քաջն Վարդանը, Բուլղարիայից կխրգե 3 ֆայտոն զենք, նա գզինե կախտնի ֆիդայիներին։ Ամենայն սուրբ երորդություն, դուր աշխարհին խաղաղություն, եւ հիվանդած բժշկություն, ննջեցելոց արքայություն, ազգիս հայոց սեր միություն, եկեղեցվոց պահպանություն, խնդրեմ իքեն արտասվելով եւ պաղատ իմ զայս ասելով, մեր մեղքերը մի հիշեսցե, այլ գթությամբ քո քավեսցե, ժամանակին ունաներոց, արագ լվար ծայնի տղոց, մի բարկանար մեղած մերոց, զիստեղծված ենք ձեռած գոց, թագավոր ես թագավորած, դու ես քավիչ մեղավորած, խոստովանիմ Քրիստոս Աստված, փրկե աշխարհ ի փորձանած, արի արի հովի բարի, արի խնդիրքո ոչխարի, մեղավոր ենք մեղած գերի, խնայա որդվույտ անարակի, միշտորդությամբ սրբոխ աչի եւ անարած սուրբ ծնողի, հաշտյան մեզ Տեր գթությամբ եւ թող զմեղս սովորի։
de աղջիկն այդ կարմիր ավետարան որ կան է կարմիր ավետարան որ ձերտրին թակավորներ երտում կուդի դի այդ տան աղջիկ պատվելու բարեկամն է պատվելին ապրել է Յամանջալույում հիմա չեմ գինե ինչ է իր թազա անունը Յամանջալույի առաջացած Արտաշադի շրջանում հասկացա դի ավետարան ինքն է կաբիրա դոշին ու բերի Perele 40 հատ սգի 40 հատ խալի 2 հատ մերոնի կացա մեկը որ սպիտակ ոսկուտ է մեկը չգիտեմ արդաթե թե պղինձի էդի չեմ հիշում 2 մերոնի կացա 40 հատ գավազան եպիսկոպոսական թագ չգիտեմ քանակը չգիտեմ 40 հատ սգի 30 քանի հատ բուրվար, որ խնգակալ։ Շատ այդ գանձեր բերել, հիմա այս միածնի թանգարանում է։ Մշեցիններ թասիվով ժողովուրդին, աննամու ժողովուրդ չկատակ մշեցինների մեջ։ Հասկացար, դահիճի նման գպաճին պատիվ պահանջելու համար։ Մշեցիններ և աշխատողին, և հույրացերին, և մարտացերին։ Մշեցին, մարդկան եկսես մշեցին, որ գարձակնի սարմարներ կերտա տավաճանի վրա։ Հասկացար, հա, որինակ ես ականատեսի մեղի մայրիկ մեկին եկեր էր, պանեք են էր, սետ ուստիտի, բա ես մշեցի իմ, մշու որ գյուղիտիս, ոչ գյուղի անում գիտա, ոչ բանգիկա, սիլեմ լեմ հեր զարգետ ուրութը տողգնտու, սապլյակ լի ինչ է չմ հասկնա, սապլյակիս Գիտեմ ինչի մտքիս եկավ մեր բսկտված Հայաստանը մի փշուր, որ մնացելա այս օրերով և մեր ժողովրդի ինքնագիտակության շնորհիվ, հայկական, ազատագրական այդ պայքարի շնորհիվ մենք կարողացանք վերականգնել
մի չնչին մասը Հայաստանի, պատմական Հայաստանի։ Է, կաջ մարդիկ, մե պանսիմ չնեղենակ, տղեգներ, ներողություն խնդրիմ ու կծիմ, առաջ որ մարդիկ կաբրվեն, ամեկ ուտուր, ամեկ գամպրշուն է դա էր, մգա ամեկ ուտուր տուզիկ է, գամպրներ չկա, տուզիկներ էլած եղած է նախարար, եղած է մինստր, գամպրներ եղած է աղկատ ժողովուրդ։ Oh.
Simara mais. Aba cu heror că se că simim pabu pes căra că lezunere ner marcare i cociu mstane. Hai jogovrte hamar ganzer pergo erner zen cu zina mte fatse te tu inch kene. Savanci tu cu achte rafin martic. Tsar tsar her ashkhari gidnaganeri cociu muni tu togeri ganta. Adi mnor gângna mit corina gsor let kan zairata bats ngavi mit keli nstat khotsatsi voch tagand nek kori voch khajagortutyun tghek tisht hasktsek khntrim kagatim shab mi prnatsek martkan ete chnuzi banini. Că este zir mapari în masta una papaga ișnul pachar. Pachar, tali sa ci că tasta hinctari era ca cerunețe. E tu iran era zume că era horvirabă, vor iran pe ca este mataganei, nu era tasta hinctari, e tu era hauneța, e puhteți, vor tasta hinctari, e horvirabă, mata pe ca ne amentari. Tovastvat, zeronț, ajoguțun arocțunta. Այդ բալիկը լույս աշխարհ եկել է, թող Աստված առողջություն տա, ոչ միայն 3-4 հատ էլ թող Աստված տա, նույնիս բալիկներ ունենան, դուք էլ ձեզ մատաներ անեք եկեղեցում, հույսով եմ էսի 4-րդ էր, 11 հատ էլ ունեք անելու, թող Աստված այնքան առողջություն տա ձեզ, որ 11 տարել կա խորվիրապ, խորվիրապ եմ մատաղն անեք, մորթեք, բաժանեք ժողովրդին. Աստված մատաղները կտարել։ Որ մի երկու րոպե սպասես, տելեֆոններ բերեմ։ Մա դիսի դնեմ մեջ չեմ, չէ, կդրտեմ։ Mata mentale, ¿qué es eso? Tú ni lo matas.
Մերսի։ Մատավ եմ կարել եք։ Աստված եւ Տեր, կյանք եւ արարիչ, ողորմած, դթած, լույս, երկայնամիտ, անբողակալ, մարդ ասեր, ամենագույն, պարգևատու, փրկիչ, օրհնյալ, գովյալ, բարեբանյալ, դարան ես ամրության, պատսպարան վստահության, առանց նենգության բարի ես, առանց խավարի ճարագայթ, քավիչ մեղքերին, բուժիչ վերքերին, անհասներին հնարք ես, անմերժներին մոդիկ, անհասության ելք ես, անունդ խոստովանված Աստծո որդի, քեզ եւ ահավոր հորդ եւ հոգվույդ ամենակալին։ Խնդրում ենք Աստծուն, մեզ էլ Ռիփսիմեի պես հավատք տա, խորը, հաստատուն կամք տա, հայրանասիրություն տա եւ աստվածասիրություն տա, հայոց աշխարում զոհված մեր քույրիկները, Աստուսիրով զինված քույրիկները, դու բարեխոս լինեն Հայրաստու առջև, մենք էլ նմանենք իրաց, մենք էլ Աստուսիրենք այն սիրով, ինձ սիրովը Ռիփսիմեն սիրեց, եւ Ռիփսիմեաց բոլոր կույսերը։ Շատ-շատ եմ սիրում Ռիփսիմե ջան, քո փոքրիկ խորանը եւ խորանում հուղարկավորված աթյունը։ Եթե մենք իջնում ենք ու աղոթում, կարծես թե մեր հոգիների վրա աստվածային օրհնությունն է հեղում։ Քաղցիկ քույր ջան, բարեխոս եղիր հայոց ազգի համար, հայոց աշխարհի համար, օրհնե մեզի Տեր Աստված, մաքրե մեզի Սեր Աստված, սուրբ սիրովը ձինե մեզի Տեր Աստված, աշխարհքից զատիր հավերժ քեզ կապիր, արցունքներս տուր, արցունքներս տուր, ողբամ ուլացեմ իմ ծով մեղքերը, ողբամ ուլացեմ օվկյան մեղքերս։ Облицовка храма должна была делаться из армянского розового туфа, анийского туфа. И практически на стенах, на фасадах церкви около 900 квадратных метров красивых очень барельефов должно было украшать фасады здания церкви. Но здесь была очень серьезная проблема, связанная с тем, что такое количество, такой объем работа резьбы по камню, даже если к этому делу привлечь около 30 резчиков, это длилось бы приблизительно 2-2,5 года. Срок изготовления барельефов и резьбы на фасадах здания приблизительно на 2 года, ну год, 8 месяцев, 2 года сокращает. Ну, к примеру, для того, чтобы понять, значит, месяц, квадратный метр резьбы в месяц одним резчиком и 8 часов это делается на нашем станке.
բարեպաշտ հավատացյալներ, այսօրվա ջրօրհնյաց մի քայլը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Եր Սեյրան Օհանյան, ով իր մասունքների վրա դրում է այն խաչը, որով պիտի օրհնենք այսօր ջուրը. Հաղոթենք և հարցենք, որ այս խաչը լինի պահապան, օգնական և զորակից հայոց արտական բանակին, որպեսզի նրանց զորության և մարդկանության խաղաղության մեջ, ապահովության մեջ ապրի և շնանա հայոց հայրենի, մեր հայրենիքը, Հայաստան և Արցախ աշխարհը և բարողության մեջ զսպված Ղարաբաղի համատավոր կազմս հայոց ի Հայաստան և իսկ յուրս աշխարհի.
պատրաստեմ։ Կամոքնեմ, ծերծուր։ Բրամ, ավերտա։ Այ կական դրոշ։ Հա։ Երերը։ Քուրտ կպատեմ ջուն, հայ կպատեմ ուրում, վար մերնիկ դրիմ վրեն, չում գինե ինչ գինին է երավիտ։ Հա։ Կենթանի որոք հապետք, պայքարել ես դրոշի համար, ես պատվի համար, արժանի լինել, ոչ թե։ Եսի Անդրանիկի դրոշն է տա անկախույ Գորգիսյանին։ Դե էսի Գորգիսյանի դրոշը չի, մեր անկախության դրոշն է, իհարկե։ Բայց ես այն իմար կնցծին Գորգիսյանի։ Չէ, հեն ժամանակ, հինքը լավ բանաց, ասես գեյց են Հայաստանը, որ վաղն է գալու։ Այդ դա ներուն ինչ է դեղը, որ եկեց իմ տնական դերին, բերդ է գնորոք էր, կուպարից պանդեգիք էր տղաբրդիք, ուրան զանդրան էր թողել հրել է, նա ամլը կանդու կարատուրեք։ Այս լավ ավեն ինչ ավեն։ Thank you.
Babkenigas votkov sororem, varot mahem cerkerov, Char sultani het kordunim tersasun ce abahov. Mernim kezitiran tikran, kadzeituni siregan, Yevim chelok choch babaren, ketsen zimisht achka dabre, urishitem vizmitre, hargmi vajare. Che, sens, depienko. Im tu neren zitava jantre, kasketek im sild vidavore. Thank you.
Thank you.